Վաղ առավոտյան պայմանավորվածությունը բժշկի հետ ոչ մի րոպե չի ուշանում Տարոն Տոնոյանը սպիտակ խալաթը վաղուց է հագել, հատ-հատ հիվանդասենյակներում ստուգել, թե հիվանդներից ով ինչպես է լուսացրել։ Ամենաբարդ վիրահատություն տարած հիվանդի մոտ արդեն հասցնում ենք տեսախցիկով մտնել։ Այս վիրահատությամբ հիվանդի կյանքը փրկված է, հանգիստ խղճով կարելի է անցնել մյուս վիրահատությանը։ Վիրաբույժ Տարոն Տոնոյանի աշխատանքի հետևում մի քանի հազար վիրահատություններ են։ Նա Հայաստանում ամենաշատ վիրահատություններ կատարող ընդհանուր վիրաբույժներից մեկն է, իսկ քանիսն են դրանք, բժիշկը նույնիսկ չի էլ հիշում։ Չկարևորելով, անկեղծ ասում է, դա պարզապես վստահության արդյունք է։ Նույն հանգստությամբ խոսում է այն վիրահատությունների մասին, որոնք կատարեց, երբ առաջին անգամ ինքնուրույն պետք է բացեր ազատամարտիկ ընկերոջ Որովայնը Արցախյան պատերազմի ժամանակ։ Նաև այնտեղ էր ապրիլին, արդեն ոչ միայն իր ընկերների, այլ իր ընկերների որդիների կողքին կանգնելով։ Այդ վիրահատություններից տանը ոչ նկար կա, ոչ կադր պատերազմը վավերացնող օպերատորները, սակայն դրանք շատ լավ են պահպանել։ Այստեղ դաշնակցական Տարոն Տոնոյանը երիտասարդ է, սակայն հենց այդ ժամանակ ստեղծեց առաջին ռազմական հոսպիտալները։ Հայտնի ազատամարտիկ վիրաբույժը հիմա սկսելու է պայքարն արդեն քաղաքականության մեջ։ Ինչու՞, պատասխանը երբեմն շատերին է զարմացնում։ Ժամանակը ցույց տվեց, որ երբ որ մենք պատերազմից վերադարձանք մեր ընկերների հետ եւ այլն, ամեն մեկը զբաղվեց իր մասնագիտությամբ, իր խաղաղ աշխատանքով, եւ ժամանակի ընթացքում մենք տեսանք, որ երկրի ղեկը կամաց-կամաց մեր ձեռքից, որ պետք է մենք վստահ լինեինք, որ հուսալի ձեռքերում է, երկրի ղեկը կամաց-կամաց անցավ ոչ մասնագիտացված, ոչ պրոֆեսիոնալ մարդկանց, ոչ, եւ որոշել եմ այդ տեղը ես իմ կորուստների գնով ես պետք է հասնեմ հաջողության։ Բժիշկը պատերազմից հետո ոչ մի պահ չդադարեց մտածել իր կորցրած ընկերների ընտանիքների մասին, ամեն տարի մայիսին կատարվող անվճար վիրահատությունները դարձնելով ավանդույթ։ Ես հույսս դրել եմ մեր ժողովրդի այն հատվածի վրա, ովքեր վաղվա օրն են տեսնում մեր երկրի, ովքեր իրենց վաղվա օրը աջորդի չեն հանում, ովքեր իրենց երեխայի առաջ չեն պատրաստվում կարմրել, որ իրենց հայրը գնաց եւ տարիներ շարունակ իր քննադատությունները մեկ օրվա ընթացքում փոխեց եւ գնաց ու քվեարկեց այն ուժին, ումը քննադատում էր տարիներ շարունակ։ Կենտրոնի պարուսման մեջ առաջի անգամ միջազգային մրցանակ ստացել իմ աշխատանքի օրոք։ Ստացել ենք Վրաստանում։ Նորքի հոգեբուժարանը կրկնակի մեծ է իր 35-ամյա ղեկավարից, սակայն այս կենտրոնում հիմա սկսել է երիտասարդացման շրջանը։ Մի քանի ամսվա ընթացքում բժիշկների աշխատավարձերը բարձրացել են, սկսում է շինարարական աշխատանքներ։ Դեռ 40 տարին չոլորած Գագիկ Միրիջանյանը առողջապահական համակարգում կառավարման փորձի պակաս ճյունի, սկսելով փոխդեկանի պաշտոնից մինչև առողջապահության փոխնախարար։ Իմ հաջողությունների ամենամեծ գրավականը դա բժշկի ընտանիքում ծնվել եւ ճիշտ ուսուցիչ ունենալն էր։ Եվ հայրս է բժիշկ, որ հանրապետությունում բավականին հայտնի վիրաբույժ է, ամբողջ կյանքը նվիրել է մարդկանց բուժօգնությունով, եւ մայրս որպես ճիշտ մայր դաստիարակելով։ Այնուհետև, եթե այդպես ասենք, իմ բախտը բերեց եւ իմ կնոջ պարագայում։ Այստեղ նույնիսկ նկարահանումներ կատարելն է դժվար, դժվար է նաեւ այստեղ աշխատողների գործը։ Ինչու հաջողակ առողջապահության կառավարիչը որոշեց այս պաշտոնում աշխատել։ Մեկ պատասխան է տալիս. այստեղ էր ամենաշատ գործը։ Առողջապահության կազմակերպման իր մեծ փորձը պատրաստվում է տեղափոխել ազգային ժողով, առաջադրվելով դաշնակցության ցանկով։ Պետք է միասին աշխատանքով, միասին նկատի ունեմ այն թիմը, որը որ այսօր կա, եւ այն մարդիկ, որոնք որ կախված են այս թիմից, նկատի ունեմ մարդիկ, ովքեր որ մեզ վստահելու են իրենց քվեն։ Միասին աշխատանք, ես դա նկատի ունեմ։ Միասին աշխատելով կարծում եմ եւ վստահ եմ, որ կհասնենք այն մաքսիմալ արդարության նշակետին, որի վասին որ այսօր մեր բոլոր մեր ազգաբնակչությունը կարծես թե երազում է կամ ցանկանում է տեսնել։ Ամենածանր աշխատանքային օրվա ընթացքում հոբին օգնում է, քանի դեռ չի հասել տուն ու չի հանդիպել աղջկան, որը նրան ամենաշատն է ուշ տալիս։ Շտապօգնության այս մեքենաները միշտ նրա հետ են բոլոր աշխատասենյակներում։ Հին մոդելներ են, ասենք, գազել, չգիտեմ, ռաֆ, հա, եւ ավելի նոր մոդելներ են։ Եվ մի հետաքրքիր ավանդույթ ստեղծվեց իմ մոտ, այսպիսի մեքենա ունեմ 26, ինքը ճիշտ է, մի քիչ կոտրված է, երևի աղջիկս խաղալուց կոտրել է, ամենայն հավանականությամբ։
Ունե եւ այդպեսի մի ավանդույթ ստեղծվեց իմ ընտանիքում, որ ամեն անգամ երկրից բացակայելուց հետո փորձում ենք այդ երկրում վերել շտաբողնության մեքենաներ, որոնք այդ երկրում են գործածում։ Լևոն Գրիգորյանը սեփական փորձով է լավ պատկերացնում, ինչ է շտապօգնության մեքենան սկսած ամենահին խորհրդայինից։ Ամենադժվար տարիներն էին, երբ ղեկավարեց Երևանի շտապօգնության կայանը։ Դրանից առաջ նրա բժշկական թիմն առաջիններից էր, որ գնաց սպիտակ տուժածներին օգնելու, ու առաջիններից էր, որ թեև ոչ զենքով, սակայն բուժօգնության կազմակերպմամբ օգնեց Արցախյան ազատամարտին։ Մի բուրը շրջան ապրեցինք, այդ ժամանակ երկրի վիճակն էլ լավ չէր, չէր կարող առողջապահության լավ վիճակում, պարտքեր կուտակվեցին առողջապահության մեջ, բժիշկների սոցիալական վիճակը վատացավ, բայց ի պատիվ առողջապահության աշխատողների բժիշկների, պետք է ասեմ, որ իրանք խիզախորեն ամեն ինչ տանում էին, մտածելով, որ դա ինչի համար են անում, առանց աշխատավարձի աշխատում էին։ Ես մեր վիրաբույժները հիշում եմ, որ ցուրտ ժամանակ վիրատում էին, վիրատության ժամանակ միա ձեռքերը կրակի վրա տակացնում, նոր կպնում էին հիվանդին, որպեսզի կարողանան մատերը աշխատի հիվանդին վիրատությունը կարողանան ավարտել։ Քաղաքականության մեջ դաշնակցական Լևոն Գրիգորյանը նոր չի մտնում, տարիներ շարունակ նաև ղեկավարել է կուսակցության առողջապահական հանձնախումբը։ Մի անգամ հրաժարվեց պատգամավորական մանդատից, չկարողացավ սպիտակ խալաթը փոխարինել պատգամավորական կոստյումով։ Հիմա կարծում է, իր փորձը կարող է ծառայեցնել համակարգի զարգացմանը։ Գործեր կան անելու։ Ես չեմ ասում, որ հիմա այժմ ընդգրկված չեմ այդ process-ների մեջ, բայց մոտիկից մոտիկ լինելով, դու ինքդ դրա մեջ եփվելով կարողանաս ավելի լավ քո խոսքը տեղ հասցնել։ Իսկ առողջապահության մեջ մենք դեռ շատ գործեր ունենք անելու։ Օրենսդրական դաշտի փոփոխության մեջ, ուղեցույցների մշակման մեջ, ֆինանսատնտեսագիտական կողմնորոշիչ ուղեցույցների մշակման մեջ։ Սրտաբանը մինչև հիմա սպիտակ խալաթը սիրով է հագնում, ամեն առավոտը սկսում է յուրաքանչյուր հիվանդի սենյակ այցելությամբ։ Թեև հիմա հիվանդանոցը բազմապրոֆիլ է, սակայն նախկին ծննդատան ղեկավարը ամենամեծ սիրով մինչև հիմա մտնում է այս բաժանմունք։ Ինչ ենք ունեցել։ Առաջինն է։ Ոչ, երկրորդ։ Իսկ առաջինը։ Առաջինը։ Բժշկի աշխատասեղանին թորնիկի նկարներն են։ Նայում է, մինչև գնա տուն ու խնդրի աղջկան հովիկի հետ գալ հայրական տուն։ Տարբեր տարիքի ու մասնագիտության բժիշկներն այսօր սկսում են աշխատել մեկ նպատակով։ Խորհրդարանում բժշկի կարիք իսկապես կա։ Այնտեղ եղած հիվանդակի վիճակները բժշկի ներկայությամբ կվերանան։ Աննա Դավթյան, Վահե Հովսեփյան, Աշոտ Խաչատրյան, Երկրի շաբաթը։